Ուլի 26-ին Ոստիկանության Պետ Ոստիկանության գեներալ-մայոր Վահեգազարյանն ընդունեց ԱՊՀ տարածքում գազམ་ակերտված հанցavorության եւ հанցագործությունների այլ վտանգավոր տեսակների դեմ պայքարի կոորդինացիոն բյուրոյի տնորեն Ոստիկանության գեներալ-լեյտենանտ Օլեգ Կոնովալովին։ Ողջունելով Յուրին Վահեգազարյանը կարևորեց ԱՊՀ պետությունների ներքին գործերի նախարարությունների Ամուր համագործակցությունը, որն ուղղված է հанցavorության դեմ։ Նա նամատնանշեց նաեւ կոորդինացիոն բյուրոյի աշխատանքի ինչի ճնորիվ փոգո գործակցություն իրավապահ կառույցների միջև ավելի է զարգանում։ Օլեգ Կոնովալովը շնորհակալություն հայնելով Գերմըntունելության համար արդրադարձավ բյուրոյի կատարած աշխատանքներին եւ անելիքներին։ Հاشվի արնելով այն փաստը, որ Հայաստանի Ոստիկանության Պետը հանդիսանում է ԱՊՀ մասնակից պետությունների ներքին գործերի նախարարների խորհրդի նախագահը, Օլեգ Կոնովալովը վայեղազանին ներկայացրեց առաջիկայում կանալիք խորհրդի նիստի նախապատրաստական աշխատանքները։ Փաստաթղթերի շրջանակն ու քննարկվելիք հարցերի ցանկ մանրամասներ։ Գոհmère խ նմիշարկությունների մասնավորապես տեղեկատվության փոխանակման հետախուզողների հայտնաբերման մասին եւ քննարկեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Հुलिसի 26-ի գիշերը ժամը 2:45-ին Ոստիկանության Աշտարակի բաժնում հաղորդում ստացվեց Աշտարակ բուժշկական կենտրոնից։ Հrazenayin վնասվածներով բուժօգնության էին դիմել Ղազարավան Գյուղի բնակիչ Մայրու Որթի, եւս 15 րոպե անց նույն հիվանդանոցից ստացվեց երկրորդ հաղորդումը։ Դեմքի կերծվածքերով բուժօգնության էր դիմել նաեւ հոսպիտալացված Կնոջ ահակ Որթին, 30 տարեկան։ Աշտարակի օպերատիվ խումն արդեն հիվանդանոցում էր եւ նրանց ղարտին Որթիներն ու Մայրը պատ հայտանձը։ Իրավապահները շուտով པարզեցին, որ նրանց հայտնածը հեռու չէ իրականությունից։ Աշտարակի բաժնի եւ Արագածոտնի մարզային վարչության քրիական հետախույզների ձեռնարկած համատեղ միջոցառումների արդյունքում པարզվեց, որ Գիշերվա ժամը 2-ի սահմաններում անձնական հարցերի շուրջ վեճը ցակել՝ Տուժած քաղաքացիների 26-րդ հարևանի եւ Աշտարակ քաղաքի Սիսակյան փողոցի բնակիչ 28-րդ ամյա յերիտասարդի միջև։ Այդ ընթացքում Աշտարակցին հորը պատկանող իջերացանով գրակել է 26-րդ Ղազարավանցու Վերջինս փախել է ու մտել Հարևանի բակ։ Հետապնդելով նրան Աշտարակցին եւս մեկ կրակոց է արցակել արդեն Հարևան տան մոտ։ Ինչի հետևանքով էլ աղմուկից դուրս եկած մայրն ու որթիները ստացել են հրազենային վնասվածքներ։ Միջադեպին միջամտել է ընտանիքի հայրը եւ Աշտարակցու ձերքից խլել հրացանը, ինչից հետո կրակոցներ արցակած երիտասարդը փախել է։ Դեպքի վայրի զնութիゃն հայտնաբերվել է երկու պարկուճ, տարածքային քնչական մարմնում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ ծառ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների պաշտպանության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։ Ուլիսի 14-ին իշխեր վաժամը 1-ին ոստիկանության կենտրոնական բաժին հաղորդում ստացվեց առաջին համաշխարհական հիվանդանոցից։ Ականջի կտրած վերքով բուժողությանը դեղափոխվել Բութանիայի 3-րդ փողոցի բնակից 35-ամյա մի տղամարդ։ Հիվանդանոցի մեքnes բաժնի օպերատիվ խումբը արդեն առավոտյան հայտնի դարձավ որ նրա մարմնի տարբեր մասերին դանակով հարվածներին հասցրել գեզգիշերից քիչ անց օղակած zevzbosaygu սրճարաններից մեկում։ Դեպքի արդիվ նախաձեռնուած քրյական վարույթ կենտրոնական Պարզել նաև, որ դուժացին դանակով հարվածել է մասիս քաղաքի 7-րդ փողոցի բնակիչ 40-ամյա մի տղամարդ։ Հուլիսի 22-ի առավոտյան նա հայտնաբերվել ձերփակալվել ու βέρվել է ոստիկանության կենտրոնական բաժին։ Այստեղ անձնական խուզարկությամբ նրա դերբանում հայտնաբերվել է ցալովի դանակ։ Ըստ նրա հենց այս դանակով էլ հասցրել էր վնասվածքները։ Տղամարդը ներկայացվել է քնչական բաժին դեպքի հանգամանքները նախաքննությամբ ծարзвиում են։ Հուլիսի 22-ին Քրիական Ոստիկանության Թմրամիջոցների Անօրինական Շրջանառության Դեմ պայքարի վարչության, Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության, Մեղրիի բաժնի եւ Պետեկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության ցարայողները համատեղ միջոցառումների արդյունքում Մեղրիում հայտնաբերել ու թմրամիջոց օկտագործել ու պահելու կասկածանքով ձերբակալել են Օտարեգրյակ Հայակացի 33-ամյա մի տղամարդու։ Նրա անձնական զննությամբ հայտնաբերվել է ընթանուր 6 գրամից ավերի քաշով ծխախոտի անային նմանվող ճորացված մանրացված զանգվածներով դեպքի արտիվ Սյունիքի քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ նշանակվել են փորձաքննություններ հանգամանքները նախաքննությամբ ողզվում են Ոստիկիա՝ Լուից 21-ի դիշերը ժամը 3:20-ին Բարեկային ճանապարհի Երևանի գնդի առաջին գումարտակի առաջին վածտի ոստիկանները Բաշինջաղյան առաջին նրբանցքում կանգնեցրել են Հրազդան քաղաքի բնակիչ 27-ամյա Մի Գերիտասարդի Վարած Տոյոտան։ Գասկածներ են ցակել, որ մեքենայում կարող են լինել արկելված իրեր։ Գասկածները հաստատվել են։ Մեքենայի սրահի երիտի պահման խցիկում աթրճանակի նմանվող առարկա կար։ Բարօրթն ու մեքենան ներկացվել են ոստիկանության Մաշտոցի բաժին, նշանակվել է փորձակնություն, նախ ամանկները բարձվում են ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով Հատկապես Հանրապետության մարզերում նկատվում են առանց համարանիշերի շահագործվող մեքենաներ։ Դրանք ըստ վարորդների օգտագործվում են յուղատնտեսական աշխատանքներ կատարելու համար, սակայն եթե մեքենան շահագործվում է, ապա այն պետք է լինի հաշվառված եւ ունենա համարանիշ։ 2021, -2021 թվականին ճանապարհային ոստիկանության մարզերի հաշվառման քննական ստորաբաժանումներում խոտանվել է 11685 տրանսպորտային միջոց, իսկ 2022 թվականի առաջին կիսամյակում մարզերում խոտանված տրանսպորտ օրտային միջոցների տիվը 4964 է։ Հստակ հնարավոր չի ասել, թե խոտանված այս մեքենաներից քանիցն են շահագործվում, բայց վստահաբար շահագործվում են։ Առանց համառանիշի մեքենաների մասնակցությամբ վթարներն էլ քիչ չեն։ 2021 թվականին մարզերում առանց համառանիշի մեքենայի մասնակցությամբ տեղի է ունեցել 164 վթար, ինչ 9 մարտ զոհվել է, 208-ը վիրավորվել։ Իսկ 2022-ի առաջին կիսամյակում տեղի է ունեցել 91 պատահար, 2 մարտ զոհվել է միջոց չորսը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Միջպետական կամ ոչ համայնքային ճանապարհներին շատերը նկատած կլինեն առանց համարանիշի մեքենայի, որի վարորդը թույլ է տվել ճանապարհային երթևեկության տարբեր կանոնների խախտումներ։ Եվ հիմնականում այդ մեքենաների լուսարձակներն ու թարթիչները անսարք են։ Առանց հաշվարման համարանիշի մեքենան շահագործելը օրենքի խախտում է։ Այդպիսի հայտնաբերելու նպատակով ճանապարհային ոստիկանությունը եւ բարեկայ ընթարավյությունը մարզերում իրականացնում են միջոցառումներ։ Նրանք այսուհետ եւս հետևողական։ Առանց համարանիշերի մեխանաները հայտնաբերվում են եւ անկախ ներկայացվող պատրվակից տեղափոխվում են պահպանվող հատուկ տարածք։ Այդ փաստերով էլ կազմումվում են համապատասխան արձանագրություններ։ Կոչ են կանում հաշվառել շահագործվող մեխանաները, ստանալ համարանիշ եւ մեքենան վարել առանց խախտումների։ Գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու պատրվակով խախտումներով առանց համարանիշերի մեքենա վարելն անթույլատրելի է։ Կառավարության 2010 թվականի սեպտեմբերի 9-ի որոշման համաձայն սահմանվել է պետական գրանցման ենթակա տրանսպորտային միջոցների տեսակների ցանկը։ Այդ ցանկում ներառված են նաև մոպեդները։ Մոպեդը համարվում է 50 սանտիմետր խորանարդ աշխատանքային ցավալի չգերազանցող, ներքին այրման շարժիչ ունեցող կամ երկարատև ծանրաբեռնվածության ռեժիմով 0.25 կիլովատից ավելի և 4 կիլովատից պակաս առավելագույն հզորությամբ էլեկտրական շարժիչ ունեցող երկանիվ կամ երրանիվ մեխանիկական տրանսպորտային միջոցը, որի ավելագույն արագությունը ճիգերազանցում 50 կմ/ժ Մոպեդին է հավասարեցվում նաև համարժեք տեխնիկական բնութագիր ունեցող քվադրոցիկլը։ Մոպեդ վարելու համար անհրաժեշտ է AM կարգի վարորդական իրավունքի վկայական, որը տրվում է 16 տարին լրացած անձին։ Վարորդական վկայականի AM ինտակարտ կստանալու համար պետք է դիմել ճանապարհային ոստիկանության հաշվառման կենտրոն որևէ ճանապարհաշան։ Տեսական եւ գործնական քննությունները բարեհաջող անցնելուց հետո կտրամադրվի վարորդական իրավունքի վկայական մոպեդ վարելու համար։ AM ինտակարտի համար գործնական քննությունը կհականա ացիները մասնակցում են իրենց մոպեդերով։ Հիշեսնենք, որ բարեկներն ու ճանապարհային ոստիկաններն այսուհետ առանձնահատուկ ուշադրություն են դարձնելու վեր ենշված խնդիրներին եւ օրինազանցները ենթարկվելու են վարչաիրավական ներգործության։ Որդորում ենք մոպեդ ունեցող անձանց օր առաջային հաշվառն ճանապարհային ոստիկանության հաշվարման կննական ստորաբաժանումներից որևէ մեկում, ինչպես նաեւ մոպեդը վարել բացառապես համապատասխան կարգի վարորդական իրավունքի վկայական ունենալու դեպքում։